Եկեք մեր բոլոր սպաներին, զինվորներին, ամբողջ բանակին 20 տարի շարունակ հայրենի բանակաշինություն ունենալու համար։ Եվ այսօր վերջին 6-7 տարիներին մեր բանակը և մեր նախարարությունը ղեկավարում է պարոն Օհանյանը, և միշտ ես խոսելով Սերան Օհանյան մարդու քաղաքացու պաշտոնյայի մասին հաճույք և հպարտություն եմ ապրում։ Որովհետև նա եղել է մեր անկախության բանակի առաջին շարքերում, եղել է նրա բոլոր, կարելի ասել, աստիճաններում, նա իր մարդունակությամբ, ակտիվությամբ, կազմակերպվածությամբ, լինելով տարբեր դասակի վաշտի, չգիտեմ, չսխալվեմ, տարբեր հրամանատարներ, ուր որ եղել է, անձնական օրինակով կարողացել է մեր զինվորներին, մեր սպաներին մանդի տանել, կարողացել է հաղթանակներ արձանագրել, և նաև իր համար ծանր պահերի, նույնիսկ կյանքի զոհաբերության պահ է ունեցել, հազիվ է փրկվել մեր նախարարի կյանքը, որովհետև նա պատրաստ էր նաև իր կյանքը զոհել հանուն հայրենիքի։ Շնորհակալ եմ ձեզ, շնորհակալ եմ ձեզ մեր պաշտպանության նախարարը, ես ինձ մեր սիրո հաճույքով խոսքը տրամադրել պարոն նախարարին։ Շնորհակալություն, Արգաժամտիկի նախարար, արգելի սփյուռքի քույրեր, եղբայրներ, հասարակական, քաղաքական, համայնքային օղակների ղեկավարներ, թույլ տվեք պաշտպանության նախարարության ղեկավարության և անձամբ կողմից ողջունել ձեզ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության հարկի ներքո և ասել, որ և իմ, և մեր կոլեկտիվի, իմ թիմակիցների անունից պետք է ասեմ, որ մեզ համար մեծագույն պատիվ է, որ Հայաստան Սփյուռք 5-րդ համաժողովի մասնակիցները այսօր իրենց հարազատ օջախում են, այսօր իրենց երկրում են Հայաստանում և իրենց երկրիրը ապահովող, անվտանգությունը ապահովող կառույցում հայկական բանակում են։ Մի կառույց, որ տարերի վեր հայ ժողովուրդը փափագել է, որպեսզի մեր սեփական բանակը ունենանք և այսօր այդ բանակը ունենք, այսօր այդ բանակը իր զարգացումը ապահովում է և այսօր այդ բանակը նաև ապահովում է անվտանգությունը Հայաստանի Հանրապետության և նաև Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, ասել է, թե ողջ ժողովրդի խաղաղ արարումը։ Անկասկած յուրաքանչյուր այսպիսի միջոցառում յուրահատուկ հաշվետվություն է անցած ժամանակահատվածների կատարված աշխատանքների։ Եվ եթե, օրինակ, տարին սկսում է հունվարի 1-ից և ավարտում դեկտեմբերի 31-ով, սովորաբար տարվա կտրվածքով են հաշվետվություններ տալիս, բայց քանի որ մեր հայկական կոնացություն կամ առանձնահատուկ մի քանի ամիսներ, օրինակ մայիս ամիսը, որը որ ուրեմն հաղթանակների ամիս է, և նաև սեպտեմբեր ամիսը, որը որ անվտանգության, անկախության ամիս է, որտեղ մենք սեպտեմբեր ամսում ենք ձեր բերել անկախությունը և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության, որի 23-րդ տարեդարձը վաղը պետք է տոնենք, դա խոսում է նրա մասին, որ նաև Հայաստան Սփյուռք համաժողովների և աշխատանքի համազգային համաժողովրդական աշխատանքի սկիզբը մենք հենց հաշվում ենք հենց անկախության նորովանից և առանձնահատկություն է և նաև տրամաբանական է, որ համաժողովները հենց անց են կացում սեպտեմբերին մեր անկախության նախորեին։ Գտնում եմ, որ այս հանդիպումները, համաժողովները հնարավորություն են տալիս քննարկելու մեր ժողովրդի առաջ ծառացած խնդիրները, և այս 3 օրվա ընթացքում մի քանի միջոցառումներում ես անձամբ ներկա եմ եղել, մեր այս միջոցառումները ղեկավարել են Հայաստանի Հանրապետության նախագահը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահը, վարչապետը, Սփյուռքի
նախարարը, որին անձամբ մենք պետք է մեր շնորհակալությունը հայտնենք, որովհետև այս համախմբման աշխատանքի ընթացքում ծրագրային հարաբերական գործունեությունը եւ նաեւ հենց իր աշխատանքի գործունեությունն է բերել նրա, որ Հայաստանի Հանրապետության կառավարության մեջ յուրահատուկ համագործակցություն գոյություն ունի պաշտպանության նախարարության եւ Սփյուռքի նախարարության միջեւ։ Եվ գտնում եմ, որ այս համաժողովի մեջ ընդգրկված հենց խնդիրները բերում են նրան, որ մենք մտածելու ենք Հայաստանի Հանրապետության ապագայի մասին։ Կազմակերպվող այս միջոցառումը երեք համագումար նիստերը, նաև Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի ելույթից հետո 4 նիստերի արդյունքների ամփոփումը գտնում են, որ արդյունավետ է եւ այն արտահայտված է այն հայտարարության 7 կետով, որի մասին խոսեց Տիգին նախարարը 3. Իսկ դա նշանակում է, որ առաջին հերթին մենք լուրջ ուշադրություն ենք դարձնում այն կարևոր իրադարձությունների եւ հարցերի, որոնք որ առանձնահատուկ լուծում են պետք այս ժամանակահատվածի համար։ Առաջինը դա ցեղասպանության 100-երորդ տարեդարձն է, որի շրջանակներում ողջ հայությունը ներդաշնակել է իր ջանքերը, որտեղ համազգային նշանակություն ունեն, միջազգային ճանաչման եւ դատապարտման գործընթացի շրջանակներում մենք բավականին լուրջ աշխատանքներ են իրականացնում եւ Հայաստանի Սփյուռքի միասնական քայլերի հեռանկարում ենք պետք է տեսնենք այդ խնդիրների վերջնական լուծումը։ Իրադարձությունների մեջ կարևոր են Սիրիայում ընթացող իրադարձությունների հետևանքով թե Հայաստանում, թե տարբեր երկրներում ապաստանած սիրիահայերի խնդիրների լուծման ընթացքը, Սփյուռքում հայոց լեզվի իմացության եւ պահպանության հիմնահարցերը, ինչպես նաեւ մեզ համար չափազանց կենսական նշանակություն ունեցող բոլոր խնդիրների հայկական եւ միջազգային տեղեկատվական դաշտում պատշաճ կերպով լուսաբանելու հարցերն են։